Ինչպես դասակարգել երաժշտական ֆայլերը։ Այս դասընթացի ընթացքում մենք ներբեռնենք եւ կտեղադրենք iTunes ծրագիրը, կավելացնենք երաժշտական ֆայլերի iTunes գրադարան, կդասակարգենք դրանք ըստ ժանրի, ալբոմի, արտիստի եւ տարվա, կփակցնենք ալբոմի կար երաժշտական ֆայլերը։ Նշեցնեմ, որ երաժշտական ֆայլերը պետք է լինեն MP3 կամ AAC ֆորմատի։ Սկսում ենք բրաուզերի նորից բացելուց եւ ուղևորվում ենք iTunes.com մասին գտնվող կայք։ Այնուհետև սեղմում ենք սպիտակ Free Download կոճակը, որից հետո այստեղ ընտրում ենք օպերացիոն համակարգին համապատասխան տարբերակը։ Դուք կարող եք ձեր էլեկտրոնային փոստին ստանալ նորություններ iTunes-ից, եթե ցանկանում եք այստեղ լրացրեք ձեր էլեկտրոնային փոստի հասցեն։ Այնուհետև սեղմում ենք Download Now կոճակը, որպեսզի ներբեռնենք։ Ներբեռման ավարտից հետո կարող ենք անցնել ծրագրի տեղադրման։ Չեսնեմ, որ iTunes-ի հետ միասին կտեղադրվի նաև QuickTime ծրագիր։ Քանի որ iTunes-ը պահանջում է QuickTime ծրագրի տեղադրված լինելը աշխատելու համար։ Եվ այսպես կարդում ենք համաձայնագիրը, և եթե համաձայնենք բոլոր պայմաններին, տալիս ենք համապատասխանությունը և սեղմում ենք Next։ Այստեղ կատարում ենք անհրաժեշտ փոփոխությունները և սեղմում ենք ինստալ կոճակը, որը ժամանակ անց ծրագրի տեղադրումը կավարտվի և կարող ենք առաջ աշխատել նրանք։ Որպեսզի ավելացնենք երաժշտական ֆայլերը, սեղմում ենք File, Add File to Library կամ Add Folder to Library։ Երկրորդ պայմանի դեպքում դուք ավելացրեք բանակը իր երաժշտական ֆայլերով։ Ինչպես տեսնում եք, դրանք հայտնվում են այս դաշտում։ Այս երաժշտական ֆայլերը չունեն ոչ ալբոմի անուն, ոչ արտիստի անուն, ոչ ալբոմի պատկեր, ոչ ժանր։ Որպեսզի ներբեռնենք ալբոմի պատկերը, կատարում ենք ալբոմի անունով որոնում Google-ում և նկարների բաժնից ընտրում ենք ցանկացած նկարը։ Աշխատեք, որպեսզի այդ նկարը լինի քառակուսի և ոչ այդքան մեծ, օրինակ 450x450 պիքսելի կամ 500x500։ Այնուհետև ներբեռնեք նկարը, սեղմելով Save Image անունը, տվեք դրան ձեր ցանկացած անունը և սեղմեք ենք Save։ Այժմ վերադառնանք iTunes։ Ցանկից առաջին երաժշտական ֆայլը ընտրելով սեղմեք Get Info կոճակը, որտեղից ընտրեք Artwork բաժինը։ Այստեղ սեղմեք Add կոճակը և նշեք այն նկարը, որը հենց նոր ներբեռնեցիք, որից հետո սեղմեք OK։ Այժմ այդ նկարը կպցվել է այդ երաժշտական ֆայլին, որպեսզի կպցնենք դրանք մյուս բոլորին, սեղմենք այս կոճակը, այնուհետև կրկնօրինակում ենք նկարը և սեղմած ֆայլով Ctrl կոճակը սեղմում ենք բոլոր երաժշտական ֆայլերի անունների վրա, որպեսզի ընտրենք դրանք։ Այնուհետև սեղմում ենք Get Info կոճակը և հայտնվում է այսպիսի պատում, որտեղ լրացնում ենք անհրաժեշտ դաշտերը։ Artwork բաժնում սեղմում ենք Մկնիկաշ կոճակով և սեղմում ենք Paste կոճակը, որպեսզի տեղադրենք, որից հետո երաժշտական ֆայլերը դասակարգված կլինեն ըստ ալբոմի, ժանրի, նրանց վրա փակցված կլինի նկարը և այլն։ Ինչպես տեսնում եք, այլ երաժշտական ծրագրերով դրանք աշխատացնելու դեպքում և նույնը երաժշտական ֆայլերը դասակարգված են և դա շատ հարմար է, քանի որ հեռախոսների մեջ նույնպես այդպես կլինի։ Դե ինչ, շնորհակալություն տեսանյութը դիտելու համար։